Ի կատարում են Հայաստանության վարչապետի հանձնարարականի ուսումնասիրվել է համակարգում գործող կազմակերպությունների շենք շինությունների գույքի օգտագործման արդյունավետությունը և իրականացվել է օպտիմալացման ծրագիր, որի արդյունքում այսօր առաջարկվում է, որպեսի չափագիտության ազգային ինստիտուտ ՓԱԿ բաժնետիրական ընկերությանը պատկանող Երևան քաղաքի Լեպսիուսի փողոցի 25/1 հասցեում գտնվող գործարանը և էլեկտրաենթակայանը ընդհանուր 1328 քառակուսի մետր մակերեսով, ինչպես նաև օգտագործվող հողամասը 1160 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով փոխանցվի պետական գույքի կառավարման վարչությանը, որպեսզի հնարավոր լինի իրականացնել ներդրումային ծրագրը։ Այդ գործարանի տարածք ամբողջովին պարսպապատված է, ապահովված է ջրով, բնական գազով և էլեկտրոմադմատակարմով և հնարավոր է այնտեղ իրականացնել ներդրումային ծրագրեր։ Միաժամանակ ուզում եմ տեղեկացնել պարոն վարչապետ, որ օպտիմալացման արդյունքում այլ շենքեր և շինությունները ևս առանձնացվել են և այդ շենքեր և շինությունները կփոխանցվեն արդեն ըստ պայմանության տարբեր պետական կառավարման մարմիններին օգտագործման և դրա համար մենք լրացուցիչ կառավարության որոշման նախագիծ կբերենք, ինչպես եմ հաստատել։ Շատ լավ, հարցեր, առարկություն, հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը օրակարգային 14-րդ հարցով առաջարկվում է բավարարել Արիդես Սահմանափակ Պատասխանության Ընկերության կողմից ներկայացված հայտը Ալյանս ազատ տնտեսական գոտու տարածքում իր գործունեությունը ընդլայնելու նպատակով։ Ընկերությունը ներկայումս Ալյանս ազատ տնտեսական գոտու շահագործող է, արտադրում է ալկոթեստերներ և արդեն իսկ իրականացրել է մոտ 170 միլիոն դրամի ներդրում և ստեղծել է 9 աշխատատեղ։ Ներկայումս ընկերությունը ցանկանում է ընդլայնել իր գործունեությունը, արտադրել նաև բժշկական սարքեր և սանիտարական հարմարանքներ, ինչի համար սահմանված կարգով ներկայացվել է նոր հայտ։ Նոր ծրագրի շրջանակներում իրականացվել է ներդրումները կկազմեն շուրջ 4.3 միլիոն ԱՄՆ դոլարի չափով, կստեղծվի 40 նոր աշխատատեղեր։ Ըստ ծրագրի արտահանման ծավալները կկազմեն տարեկան շուրջ 2.5 միլիոն ԱՄՆ դոլարի չափով, կընտրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն, հաջորդ հարցը խնդրեմ։ Շնորհակալություն, օրակարգային 15-րդ հարցով առաջարկվում է Care Group Սահմանափակ Պատասխանության Ընկերությանը տրամադրել իր ներդրումային ծրագրերի շրջանակներում ավելացված արժեքի հարկի հետաձգում 3 տարի ժամկետով։ Care Group Սահմանափակ Պատասխանության Ընկերության նպատակն է զբաղվել Հայաստանի Հանրապետությունում բամբակի, բամբակյա պարագաների և խոնավ անձեռոցիկների արտադրությամբ, որի համար նա նախատեսում է կատարել ընդհանուր շուրջ 720 միլիոն դրամի չափով ներդրումներ, ձեռբերել սարքավորումներ, արդյունքում կստեղծվի մոտ 90 աշխատատեղ, միջին աշխատավարձը 120 000 դրամով, ընդրում եմ հարցերը։ Հարցեր, առարկություն, հաջորդ հարցը խնդրեմ։ Շնորհակալություն, օրակարգային 16-րդ հարցով առաջարկվում է կատարել լրացումներ և փոփոխություններ կառավարության 2017 թվականի ապրիլի 20-ի թիվ 417-ա որոշման հավելվածում, մասնավորապես հաշվի առնելով, որ Լիդիան Արմենիա ՓԱԿ բաժնետիրական ընկերության ծրագիրը իրականացվում է փուլային եղանակով և հավելվածի մեջ անհրաժեշտություն առաջացրել իրականացնել փոփոխություններ, որտեղ նոր սարքավորումներ են ներմուծվում և այս երրորդ փուլի ներմուծում այդ սարքավորումները հավելվածի 22.4 միլիարդի փոխարեն կկազմի 27.6 միլիարդ դրամ։ Ուզում եմ նշել, որ արդեն 2017 թվականի ընթացքում Լիդիան Արմենիա Սահմանափակ Բաժնետիրական Ընկերության կողմից արդեն իրականացվել է մոտ 124 միլիոն ԱՄՆ դոլարի չափով ներդրումներ, իրականացվել են ձեռբերումներ, հիմնական միջոցներ և իրականացվել են շինական աշխատանքներ, խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն, հաջորդ հարցը խնդրեմ։ Պարոն վարչապետ, եթե թույլ տաք 40 և 41-րդ հարցերը միասին զեկուցեմ, որտեղ վերաբերում են նույն կազմակերպությանը։ Նոր կմարաշ բժշկական կենտրոն ՓԱԿ բաժնետիրական ընկերությունը ներդրումային ծրագիր է ներկայացրել, որով առաջարկում է, որպեսզի ներմուծող սարքավորումներ ազատվեն
մաքսատուրքից, ինչպես նաև ավելացված արժեքի հարկը հետաձգվի 3 տարի ժամկետով։ Նոր Քմարաշ բժշկական կենտրոն փակբաժնետրական ընկերության նպատակը վերազինել արդեն իսկ գործող բժշկական կենտրոնը ամբողջովին նոր սարքավորումներով, որի համար նախատեսում է կատարել ընդհանուր շուրջ 4 միլիարդ դրամի չափով ներդրումներ։ Կստեղծվեն մոտ 22 նոր աշխատատեղեր, խնդրում եմ հաստատեք ծրագիրը։ Հարցեր։